Ամբողջ ճությամբ մերժում եմ։ Սիրելի հայրենակիցներ, այս օրերին գլխավոր հարցերից մեկը հետևյալն է. Եթե այս իշխանությունները հեռանան, ինչ պետք է արվի։ Հաջորդ իշխանությունը ինչ քայլեր և գործողություններ պետք է ձեռնարկի, որպեսզի լինի իրական արժանապատի խաղաղություն։ Եվ արդյոք կան այդ հնարավորությունները։ Այս հիմնական խնդիրն է, որ այս օրերին անընդհատ խոսվում է և շատ հաճախ ասում են, լավ, դուք ինչ եք առաջարկում։ Ես այսօր ուզում եմ կետերով, մանրամասնություններով ներկայացնել մեր պատկերացումները իրական և արժանապատի խաղաղության հասնելու շուրջ։ Նախ մեր կարծիքով ճիշտ ձևակերպելու, պատշաճ ներկայանալու դեպքում հայկական կողմը բանակցային գործընթացի մեկնարկին կարող է մոտենալ ավելի հիմնավոր, միջազգային հանրության համար ընկալելի, միջազգային իրավունքի տեսանկյունից անխոցելի դիրքերից։ Հետևաբար, սրանց են բոլոր հիմնավորումները, որ իրենք ինչ անում են դա առավելագույնը, դա սուտ է, դա հակահայկական է և դավաճանական։ Իրական արժանապատվության հասնելու մեր մոտեցումները, սիրելի հայրենակիցներ, հետևյալն են, խնդրում եմ ուշադրություն, որոնք ներկայացնեմ։ Նախ, 44 օրյա պատերազմից հետո ստեղծված իրավիճակում Հայաստանի մարտավարական առումով անհրաժեշտը։ Առաջին, զերծ մնալ շտապողական, վտանգավոր և ճակատագրական կտրուկ քայլերից մինչև աշխարհակահական տագնապալի իրավիճակի հարաբերական կայունացումը և հստակեցումը։ Երկրորդ, ձևավորել անվտանգային այնպիսի մթնոլորտ, որը կանխատեսելի և ընկալելի կլինի ռազմավարական դաշնակցի և տարածաշրջանային ու միջազգային այլ կարևոր գործընկերների համար։ Նոր աշխարհակարգի ստեղծման պայմաններում անվտանգային, արդյունավետ և հայանպաստ մեխանիզմների ապահովման նպատակով։ Երրորդ, ռազմական, ռազմաարդյունաբերական, տեխնոլոգիական, տնտեսական և ենթակառուցվածքային բոլոր ուղղություններով անհապաղ մշակել և կյանքի կոչել հեռանկային, հրային և ռազմավարական հայեցակա։ Եվ չորրորդ, համախմբել համայն հայության ողջ ներուժը և սփյուռքը պետք է դառնա մասնակից ու պատասխանատու համահայկական օրակարգերի խնդիրների կենսագործման համար։ Սրանք մենք համարում ենք շատ կարևոր և սկզբունքային հարցեր։ Հարգելի հայրենակիցներ, մենք համոզված ենք, որ իրական խաղաղության, հաշտեցման և համագոյակության ապահովմանը պետք է անպայմանորեն նախորդեն չլուծված խնդիրների վերաբերյալ փող համաձայնություններ։ Ուստի, Հայաստանը պետք է առաջարկի հայ-ադրբեջանական բանակցությունների օրակարգը բաժանել երկու փուլի։ Առաջինը, հարաբերությունների կարգավորման սկզբունքների հստակեցում և համաձայնեցում, և երկրորդ, բուն խաղաղության պայմանագրի շուրջ բանակցումներ և անհրաժեշտության դեպքում պայմանագրի կնքում։ Սիրելի հայրենակիցներ, մենք մշտապես ասել ենք, որ մենք տողում ենք խաղաղության, բայց այդ խաղաղությունը չպետք է լինի հայրենազրկման գնով, այդ խաղաղությունը չպետք է լինի հայ ժողովրդի կենսական շահերի զիջման գնով, դա պետք է լինի արժանապատի խաղաղություն։
Սիրելի հայրենակիցներ, հաջորդ իշխանությունը, որը պետք է հանդես գա հայրապաշտ դիրքերից, շատ կարևոր քայլեր պետք է ձեռնարկի, որոնք ես ներկայացնում եմ։ Ընդ որում, երբ որ ասում եմ Հայաստանի Հանրապետություն, հայկական կողմ, ըտեղ Նիկոլ չկա, Նիկոլը կապ չունի Հայաստանի Հանրապետության և հայկական կողմի հետ։ Ուրեմն, նախ կողմերի հավատարմությունը, անհրաժեշտը, երկու կողմերի հավատարմությունը, միջազգային հիմնարար սկզբունքների, այդ թվում տարածքային ամբողջականության, ազգերի ինքնորոշման իրավունքի և ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման հանդեպ։ Մինչև հավանական խաղաղության պայմանագրի կնքումը առաջնային կերպով պետք է հաստիագրվեն Արցախի Հանրապետության տարածքների դեօկուպացիայի և ինքնորոշման իրավունքի հիման վրա Արցախի Հանրապետության վերջնական իրավական կարգավիճակի որոշման հարցերը Յակո Մինսկի համախմբի համանախագահության հովանու ներքով։ Հայաստանի Հանրապետության համար ուղենիշային պետք է լինի Գերագույն խորհրդի 1992 թվականի հունիսի 8-ի Արցախի որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում բացառող որոշումը։ Ուժի կիրառման կամ դրա սպառնալիքի օգտագործման, սահմանագծման և սահմանազատման գործընթացը միջազգային իրավունքի կոպտագույն խախտում է։ Նախքան սահմանագծման և սահմանազատման գործընթացի մեկնարկը Ադրբեջանը պետք է դուրս բերի իր զորքերը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանագծման և հետագայում սահմանազատման գործընթացները պետք է մաս կազմեն համակամարտության համապարփակ խաղաղ կարգավորման գործընթացի, բացառելով առանց Հայաստանի հետ հուսալի կապի Արցախի անկավային վիճակը։ Հարգելի հայրենակիցներ, որպես բանակցությունների մեկնար և լարվացյան մթնոլորտի թուլացում, Ադրբեջանը պետք է վերադարձի բոլոր ռազմագերիների, պատանդների և ապօրինի պահող անձը։ Հարգելի հայրենակիցներ, մենք վստահ ենք, որ այս իրատեսական մոտեցումը աջակցություն կստանա միջազգային իրավունքի դիրքերից հանդես եկող և հարավային Կովկասում կայունությամբ և խաղաղությամբ իրապես շահագրգիր մեր միջազգային գործընկերներին։ Եվ նույն ժամանակ մենք հստակ ուղերձենք հղում ողջ միջազգային հանրությանը, որ որևէ պարագային թույլ չենք տալու հայ ժողովրդի միջազգային պետական շահերը զոհաբերեն աշխարհակահաղական հավաքությունների սպասարկմանը և անհարկի միջամտել Հայաստանի ներքին գործերին։ Սիրելի հայրենակիցներ, ես շատ մանրամասը ներկայացրեցի մեր հիմնական մոտեցումները, սկզբունքները։ Նախ, սա շատ կարևոր է, գումցե հարահավաքային չէ, բայց մեր դիրքորոշումը անհրաժեշտ է ներկայացնել, որպեսզի և միջազգային հանրությունը, և մեր ժողովուրդը հասկանա, դիտակցի, տեղեկանա մանրամասներին, որ խնդրի լուծման ամբողջական պատկերացումները, բանաձևումները մենք ունենք, և դա հնարավոր է։
Սիրելի արենակիցներ, այն որ երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերել, Արցախը պահել հայկական, կանխել Հայաստանի թուրքացումը և ստեղծել ուժեղ, արդար, ժողովրդավար, առաջադեմ Հայաստան, դա հնարավոր է, մենք կարող ենք, կարող ենք միասին, դրա համար պետք է մեկ գլխավոր կարևոր հարց, հեռացնել այս չարիքի կառավարությանը, լավ, սրա հեռացման հանրային պահանջը ձևակերպված է, մենք այս օրերի ընթացքում այս պրոցեսը ըստ էության կասեցվել է, այսօր ամենաշատը շտապում է թուրք-ադրբեջանական մանդատը, շտապում են, որովհետև հասկանում են Հայաստանի իրենց գործընկերոջը կարող են կորցնել, ճիշտ են անում, որովհետև կորցնելու են, որովհետև հաշվորդը ոտքի է կանգնել, սիրելի արենակիցներ, միշտ հիշեք, մեր նպատակը նա չէ, որ այս դավաճանները ստորագրեն ինչ-որ փաստաթուղ, որից հետո կարճենք այդ փաստաթղթին իրենց հեռացնենք, մեր պայքար իշխանության համար չէ, մեր պայքարը մեր հայրենիքի համարը, հետևաբար մեր նպատակն է թույլ չտալ, որ հակահայ որևէ փաստաթուղ ստորագրվի, ուրեմն մեկ անգամ ևս ստեղից հայտարարում են ի լուր ամբողջ աշխարհի, Նիկոլը մանդատ չունի Հայաստանի անունից որևէ բանակցություն վարելու և իր հետ ցանկացած պայմանավորվածություն առ ոչինչել, հիմա սիրելի հայրենակիցներ, առաջարկում եմ հերթական երթանենք, կանգառնենք կառավարական ամառանոցի դիմաց, այս ուղերձը կրկին փոխանցենք, թող ամբողջ աշխարհը դա մեկ անգամ ևս տեսնի, որ նա կապ չունի Հայաստանի հետ, երթի ընթացքում կրկին մեր ուժը ցուցադրենք, կրկին համախմբվենք, վերադառնանք ստեղ մեր հարավակը շարունակելու, պատրաստ եք, ուրեմն, առաջ